ցանկությունների պես, այլ Աստծո կամքի պես ապրենք մարմնում մնացած ժամանակը, որովհետև բավական է մեզ, որ մեր կյանքի անցած ժամանակը հեթանոսների կամքը կատարեցին, որ վարվում էին գիճություններով, ցանկություններով կամ անօրեն կռապաշտություններով, որ դրա վրա զարմանում են, որ դուք նրանց հետ չեք վազում նույն անկարգության մեջ և հայհոյում են, որ նրանք պիտի հաշիվ տան նրան, որ պատրաստ է դատաստան անելու կենդանիներին և մեռելներին, որովհետև իսկ սրա համար մեռելներին էլ ավետարանվեցավ, որ մարդիկ կողմանե մարմնին դատվին, բայց կենդանի լինեն Աստծո հոգով, և ամեն բանի վերջը մոտեցել է, ուրեմն պարտկեշտ կացեք և արթուն եղեք աղոթքներում, բայց ամենից առաջ սերը սերտ ունեցեք իրար հետ, որ սերը ծածկում է մեղքերի շատությունը, հյուրասեր եղեք իրար հետ առանց տրտնջանքի, ամեն մեկը ինչպես որ շնորհք է ընդունեք այն իրեն մատակարարեց, ինչպես Աստծո կերպ շնորհված լավ տնտեսներ, եթե մեկը խոսում է, թող ինչպես Աստծո հրամաններ խոսի, և եթե մեկը մատակարարում է, թող լինի այն զորությունից, որ Աստված է շնորհում։ Սիրելիներ, օտար բան մի համարեք այն բորբոքված նեղությունը, որ ձեզ փորձելու համար լինում է, իբրև թե մի օտար բան է պատահում ձեզ, այլ ուրախ եղեք, իբրև թե Քրիստոսի չարչարանքի մասնակից եղածներ, որ նրա փառքի հայտնության ժամանակումն էլ ցնծակ ուրախանալով։ Եթե նախատվի Քրիստոսի համար, երանելի եք, որովհետև փառքի և Աստծո հոգին հանգչում է ձեզ վրա, նրանից նա հայհոյվում է, բայց ձեզանից փառավորվում։ Ամեն։ Just
Հալելույա։ Արեք բացացնենք մեր ձեռքերը դեպի երկինք։ Խոնարհվենք Տիրոջ առջև և փառքը տանենք նրան, որտեղ նա արժանի է։ Եկեք խոնարհվենք նրա առջև այսօր։ Եկեք մեր ձայները բարձրացնենք դեպի նրան, որտեղ նա է միակ ճշմարիտ Աստվածը և նա է փրկիչ Տերը մեր։ Ես հավատում եմ սիրելիս, որ այսօր Տերը կլսի մեր աղոթքը, Տերը կտա մեզ այն խաղաղությունը, որը իր մոտ կա, և իր կամքը, որը բարի, հաճելի և կատարյալն է, կլրացնի մեր ամբողջ կյանքը, որտեղ մենք միայն նրա կամքի մեջ կարող ենք մնալ և խաղաղ ապրել այս երկրի վրա։ Խնդրում եմ քեզ, խոնարհվիր նրա առաջ։ Ասա նրան քո սրտի դուրս եկած խոսքը։ Ասա, որ դու սիրում ես նրան։ Ասա, որ դու շնորհակալ ես, որ նա կա։ Ամբողջ քո հայացքը ուղղի դեպի նրան, որտեղ մեր փրկությունը նրանից է։ Եվ եկեք այսօր աղոթենք մեր երկրի համար, մեր սահմանների, մեր զինվորների համար, բոլոր նրանց համար, ովքեր այսօր պատերազմի դաշտում են։ Մի խնայիր քո ձայն, աղաղակիր Տիրոջ։ Խնդրիր ամեն մեկի համար, որտեղ Տերը պատրաստ է լսելու և կատարելու։ Որտեղ այսօր շատ կարևոր է մեր դիրքը երկրի վրա։ Թե ինչ ենք անում ենք այսօր, որպես քրիստոնյա, որպես հավատացյալ։ Ես խնդրում եմ, որպես դու այսօր քո հավատքը ներդնես աղոթքի մեջ, և քո հավատքով աղոթքը բարձրացնես դեպի նրան և ասես Հայր, քո կարիքն ունենք։ Տեր իմ Աստված, քո կարիքն ունենք։ Հայաստանն ու Արցախը քո կարիքն ունի, Տեր։ Տեր իմ Աստված, մենք տեսնում ենք, Տեր, որ աշխարհը լռում է, բայց դու խոսիր, Տեր։ Մի խոսք ասար և ամեն բան կփոխվի, Հիսուս ջան։ Մենք եկել ենք այստեղ, Տեր, որպեսզի քո փառքը որոնենք։ Մենք քո ծառաները լինելով, Տեր իմ Աստված, խոնարհվում ենք և խնդրում ու աղաչում ենք ու հավատում ենք, Տեր, որ կգա ժամանակը հատուցման և արդեն իսկ եկել է։ Եվ քո անունը կանչված է մեր ազգի վրա, Տեր, քո անվան համար, խնդրում ենք քո անվան համար, Տեր իմ Աստված, լսի և պատասխանիր, Տեր։ Ուղղակի քո սուրբ հրեշտակների, որպեսզի նրանք պաշտպանեն մեր երկիրը, Տեր, մեր զինվորների կյանքը, Տեր։ Ուժ տուր և զորացրա ամեն մեկին, Տեր իմ Աստված։ Թշնամու ոչ մի գնդակ չհասնի մեր զինվորներին Հիսուսի անունով։ Այդ դու փառավոր լինի քո անունը, Տեր, և դու քո լույսը ծագի, Տեր ջան, որպեսզի խավարի ուժերը այսօր լինեն պարտված, Տեր իմ Աստված։ Որտեղ որ դու ես Սուրբ Հոգի ջան, այնտեղ ազատություն է, և այսօր մենք խնդրում ենք այդ ազատությունն ու խաղաղությունը, որ բերես մեր երկրի մեջ, Հիսուս ջան։ Որ իմաստություն տաս, Տեր իմ Աստված, մեր բոլոր կառավարիչներին, Տեր իմ Աստված, մեր բանակին։ Որ տաս նրանց հնարավորություն, Տեր իմ Աստված, քո անունը փառավորելու և հաղթանակ ունենալու, Տեր, չար ուժերի դեմ, որոնք այսօր բարձրացել են քո երկրի վրա, Տեր ջան։ Չէ, որ Հայաստանն ու Արցախը քոն են, Տեր։ Դարեր շարունակ, Տեր իմ Աստված, մենք պաշտել ենք քեզ, պաշտում ենք ու պաշտենք հավիտյան, Տեր։ Մենք քո խոսքը կտանենք, Տեր, և հավատարիմ կլինենք մեր բոլոր ճանապարհներում խոնարհվելով քեզ, Տեր ջան։ Չէ, որ դու փնտրում ես երկրպագուներ և հավատացողներ, և ահա մենք եկել ենք քո առաջ, Տեր, որպես եկեղեցի քեզանից ստեղծված։ Դու ասել ես, Տեր, եթե երկրի վրա երկուսը միաբանվեն, ինչ է, որ խնդրենք կտրվի նրանց։ Եվ այսօր բոլոր եկեղեցիները իրենց ձայն են բարձրացնում, Տեր, քո մարմինը իր ձայնը բարձրացնում դեպի երկինք, Տեր, որ դու լսես երկնքում և պատասխանես, Հիսուս ջան։ Պատասխանիր մեզ, Տեր, պատասխանիր, խնդրում եմ, մի ուշացնիր, Տեր։ Մենք ոչ մի բան չենք համարում ուշացված, որտեղ գիտենք, որ դու չես ուշանում, Տեր։ Այդ դու գալիս ես և ամեն հաց լուծում ես, Հիսուս ջան։
Եվ դու ասել ես Երանի նրանց, ովքեր մինչև վերջ կհամբեր են, եւ մենք համբերատար այսօր քայլում ենք աղոթում, խնդրում ենք, աղաչում քեզ Տեր։ Եվ այդ նվիրվածությունն ենք Տեր բերում քո առաջ, եւ այդ սրտերն ենք բերում քո առաջ, Տեր, օգնիր մեզ Հիսուս։ Օգնիր մեր ազգին, օգնիր մեր երկրին, Տեր իմ Աստված, որ ամբողջ աշխարհը տեսնի, որ քո անունն ականջված մեզ վրա Հիսուս ջան, հալելույա, որ աղոթքներն են փոխելու այս պատերազմի երկը, որ աղոթքներն են փրկելու մեր զինվորներին, որ աղոթքներն են փրկելու մեր սահմանները Հիսուս Քրիստոսի անունով։ Որտեղ հավատքն այսօր ներդրվելու Տեր, այն հավատքը, որ դու ես տվել Տեր։ Դու ամեն մեկին բաժանել ես հավատքի չափ եւ ես հավատում եմ, որ այսօր յուրաքանչյուր այդ հավատքը ներկդնի Տեր իմ Աստված, որպեսզի տեսնի հաղթանակը Հիսուսի զորավոր անունով։ Օրհնիր մեր երկիրը, օրհնիր Տեր, օրհնիր, խնդրում եմ։ Սուրբ Հոգի մխիթարիր բոլոր մայրերին Տեր, նրանց ովքեր կորցրել են իրենց զավակներին Հիսուս ջան։ Օրհնիր ամեն մեկին Տեր իմ Աստված, որտեղ դու ես մեր Տերն ու փրկիչ Հիսուս ջան, հալելույա։ Մենք գիտենք, որ մարդու կյանքը Տեր իմ Աստված խոտի պես է։ Մենք գիտենք Տեր իմ Աստված, բայց դու մեր ազգին հզոր ապագա հաղթանակներով լցված Տեր, որ մենք քո դրոշակը բարձրացնող ազգ ենք Տեր։ Եվ հավատում եմ, որ մենք բարձրացնենք քո դրոշակը Տեր ազգերի մեջ եւ ազգերը կտեսնեն Տեր քո փառքը Հիսուսի զորավոր անունով։ Փառքը եւ պատիվը քեզ։ Հալելույա։ Հալելույա։ Սերներս, այսօր ամբողջ Հայաստանը սկում է իր զավակների համար։ Եվ եկեղեցին նույնպես սկում է։ Մեր սրտերը լացում են ամեն մեկի համար։ Ամեն մեկի համար մեր սրտերը լացում են։ Եվ ես համատում եմ, որ Աստծո սիրտն էլ այսօր լացում, որտեղ առանց Աստծո գիտության ոչինչ չի լինում։ Բայց այսօր շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մեր դիրքերը պահել այս երկրի վրա, այն դիրքերը, որ Աստված է տվել մեզ, հալելույա։ Ես հավատում եմ, որ շատ շուտով այս ամենը կվերջանա։ Շատ շուտով մենք կտեսնենք մեր երկրի հաղթանակը։ Շատ շուտով մենք կտեսնենք, որ Տերը փառավորվելու է մեր ազգի մեջ եւ մեր երկրի մեջ։ Եվ այսօր ես ուզում եմ խոսեմ մի քիչ հավատքից, որտեղ շատ կարևոր է այսօր պահել այդ հավատքը, որ Աստծուն ունենք մենք, հալելույա։ Ես գիտեք, նայում եմ, ես շատ էի քննում այս քանի օրը եւ տեսնում եմ, որ շատերի հավատքը պակասում է, շատերը թուրանում են, շատերի սերն է սառչում, բայց ես ուզում եմ ասեմ քեզ, մենք տարիներ շարունակ ասել ենք, որ Աստված հավատարիմ է, մենք քարոզել ենք Աստծո խոսքը, մենք տեսել ենք բազում հրաշքներ Աստծո կողմից արված, եւ մենք իրավունք չունենք այսօր թուրանալու եւ անհավատությամբ լցվելու։ Մենք իրավունք չունենք այս սերը, որ Աստված դրել է մեր սրտերի մեջ, թողնենք, որ սատանան գողանա։ Ես հավատում եմ այսօր, մենք կարող ենք կանգնել հավատքով եւ հաղթել այս պատերազմը Հիսուսի զորավոր անունով։ Ես հավատում եմ, որ ամեն մի աղոթք, որ այսօր բարձրանում է, Աստված լսում եւ պատասխանում է։ Որովհետեւ այսօր օրն է այն հոգու, որը որ զորություն է տալի։ Այսօր օրն է այս հոգու, որ Աստված լցրել է մեր մեջ, եւ դա Սուրբ Հոգին է, որ այսօր տալիս է մեզ խոսք, այսօր տալիս է մեզ ուժ եւ զորություն, այսօր տալիս է այն ապագայի հույսը, որը երբեք չի սաղավի։ Եվ ես հավատում եմ, որ այսօր մենք եթե մեր հավատքը ներդնենք, ապա մենք տեսնենք շատ բաներ փոխված ռազմաճակատում։ Մենք կտեսնենք շատ բաներ փոխված մեր երկրում։ Մենք կտեսնենք շատ բաներ, որ փոխվում են աշխարհում, որտեղ այսօր շատ կարևոր է, որ մենք մեր հավատքը ներդնենք եւ խոսենք, աղոթենք եւ չդադարենք աղոթելուց։ Որտեղ Տիրոջ խոսքն ասում անդադար աղոթեցեք։ Աղոթեցեք, որ փորձության մեջ չընկնեք, բայց ամեն փորձության մեջ ընկնելուց
Աստված ելք է տալիս, հալելույա։ Նա մենակ չի թողել մեր սիրելիներս։ Եվ ես հավատում եմ, որ այսօր էլ Աստված մեզ չի թողել։ Նա մեզ հետ է, նա մեր կողքին է, եւ նա պատերազմելու է այս պատերազմը, հալելույա։ Որտեւ շատ կարևոր է, որպեսզի հավատացյալները հասկանան, թե ինչ պատերազմ է սա։ Որտեւ մենք շատ ժամանակ խոսել ենք, որ մեր պատերազմը արյան եւ մարմինի դեմ չի, այլ այն չար իշխանությունների դեմ է, որոնք այսօր հրահրում են այս ամենը։ Եվ ես հավատում եմ, որ այսօր նրանք կլինեն պարտված այդ չար ուժերը եկեղեցին, երբ որ կանգնի, եկեղեցին, երբ որ պայի հավատքը, եկեղեցին, երբ որ իր ձայնը բացացնի, հալելույա։ Եվ ես տեսնում եմ, որ մենք չենք լռել, չենք լռում եւ չենք լռելու, որտեղ սա Աստծո կամքն է, հալելույա, որ մենք պահենք Աստծո կողմից տրված հավատքը, հալելույա։ Եվ վարձ կստանանք Աստծուց այն հավատքի, որ մենք այսօր ենք դնում մեր կյանքերի մեջ, եւ շրջապատում, հալելույա։ Փառք Հիսուսին, սիրելիներս, եւ գիտեք շատ բան, երբ որ մենք մտածում ենք, ոչ այնպես ինչպես Աստված ասում, որպեսզի մենք մտածենք, մենք գործում ենք խաղաղությունը, այն խաղաղությունը, որ Աստված տվել է, հալելույա։ Եվ այսօր շատ կարևոր է, որ մենք կարողանանք պահենք այն դիրքը, որ Աստծո կողմից տրված է ամեն մի հավատացյալի կյանքին։ Եվ դու այսօր կարող ես քո աղոթքով, երբ որ դու բացացնես քո աղոթքը, կարող ես փոխել իրավիճակ։ Եվ այսօր ես հավատում եմ, որ եկեղեցիների միաբանուն աղոթքի ժամանակ ինչ որ իրավիճակ փոխվում է։ Եվ մենք տեսնելու ենք այդ փոխված իրավիճակը, որ մեր ազգը լինելու է փրկված, որ մեր ազգը լինելու է հաղթողի դիրում, որտեղ մեր պատերազմը արդար է, հալելույա։ Եվ այսօր մենք պատերազմում ենք, եկեղեցիները պատերազմում են այդ աղոթքների միջոցով, այն ծոմերի եւ այն խոնարհության միջոցով, որ մենք այսօր անում ենք, հալելույա։ Ցույց տալու Աստծուն, որ մենք հավատում ենք նրան, ցույց տալու Աստծուն, որ մենք վստահում ենք, ցույց տալու Աստծուն, որ մենք խոնարհ ենք եւ արդար, հալելույա։ Եվ ուզում ենք, որ այն Աստծո խոսքը, որը տրված է մեզ, հռչակենք եւ այդ հռչակումների միջոցով բերենք այն հզոր հավատքի պատասխանը, որ Աստված պատրաստել է մեզ համար, հալելույա։ Ես ուզում եմ մի տեղ կարդամ Մարկոս 11-րդ գլխից, հալելույա։ Եվ մենք գիտենք շատ ժամանակ կարդացել ենք այստեղը եւ տեսել ենք Հիսուսի խոսքի նշանակությունը, որ ինչ որ նա ասում է, այդպես էլ լինում է, հալելույա։ Չկա մի բան երկրում, երբ որ Հիսուսը ասի եւ չփոխվի։ Չկա մի բան, որ Աստծո խոսքը հռչակվի եւ չկատարվի։ Դրա համար ես հավատում եմ, որ այսօր ամեն մի խոսք, որը որ դուրս կգա մեր շուրթերից, դա կլինի Սուրբ Հոգուց դրդված, ճիշտ ձևով, սուրբ ձևով, անարատ ձևով, արտաբերած մեր շուրթերից, առանց չարության, առանց անխաղաղության, այդ խաղաղությունով եւ հավատքով, խաղաղություն եւ հավատ, որ այսօր պետք է մեր սրտերի մեջ եւ սերմանված, որ Աստված սերմանել է, դա հաստատում պահենք, հալելույա։ Որպեսզի մեր խոսքը այսօր իշխանություն ունենա, որտեղ Աստված ասել է, որ հավատա, նա ամեն բան կարող է անի, հալելույա։ Եվ այսօր ես խնդրում եմ քեզ, սիրելի եկեղեցի, որպեսզի դու քո հավատքդ ավելի բացացնես, խաղաղվես եւ կարողանաս Աստծո խոսքը ճիշտ մատակարարես, հալելույա։ Որ հանկարծ չտրտմեցնես եւ դու չտաս, որ քո ձեռքերը թուլանան։ Եվ այստեղ խոսքն ասում է, երբ որ իրիկուն եղավ, դա Մարկոս 11-րդ գլուխ 19-րդ խոսքից եմ ուզում կարդամ, անցնելիս տեսան այն թզի ծառն Արամից չորացած։ Գիտեք, շատ ժամանակ մենք մտածում ենք, որ հենց այս վայրկյանին պետք է ամեն բան փոխվի։ Բայց ես հավատում եմ, մի գիշերը չի անցնի, եթե մենք հռչակենք, ապա մենք կտեսնենք պատասխանը Տիրոջ խոսքի, հալելույա։ Եվ ասում, երբ Պետրոսը հիշելով ասեց նրան, Ռաբի, տես այն թզերին մորանեցեցիր, չորացավ։ Հալելույա։ Այն ինչ որ դու ասում ես Տեր, չի անցնում, այլ ամեն բան կատարվում է։ Եվ Աստված խոսք է տվել մեզ, որ մենք հաղթելու ենք չարին։ Աստված խոսք է տվել մեզ, որ աշխարհը պարտվելու է, բայց մենք կանգնած ենք մնալու։ Աստված խոսք է տվել մեզ, որ խավարը անցնելու է եւ իր ճշմարիտ լույսն է գալու, հալելույա։
Եվ երբ որ լույսը կգա, ամեն խավարի ուժերը կպարտվեն Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Եվ այստեղ Պետրոսը հիշելով ասեց նրան. հիշիր թե ինչքան հրաշքներ Աստված գործել։ Հիշիր թե Աստված ասել է եւ ինչ բաներ են այսօր փոխվել քո կյանքում։ Հալելույա։ Եվ Հիսուսը պատասխանեց ասեց նրանց. Աստծո հավատք ունեցեք։ Եվ այսօր շատ կարևոր է սիրելիս, որ մենք Աստծո հավատքն ունենանք։ Դա մեր սրտի մեջ պետք է սերմանվի այսօր։ Մենք ամբողջությամբ մեր հավատքը պետք է ներդնենք այսօրվա իրավիճակը փոխելու համար։ Եվ այստեղ ասում է Աստծո հավատքն ունեցեք, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասի վեր կաց եւ ծով մտնի եւ իր սրտումը չի մտնի, բայց հավատա թե ինչ որ ասում է կլինի նրան, կլինի ինչ որ ասի։ Հալելույա։ Ես հավատում եմ դրա մեջ ուրախ եմ։ Ես հավատում եմ, որ Աստծո հավատքն է իմ մեջ, որ Աստծո հավատքն է գործում այստեղ, որ Աստծո հավատքն է լցված մեր սրտերի մեջ, եւ այն ինչ որ մենք ասենք կլինի սիրելիս։ Ուրիշ բաներ չխոսես, ուրիշ բաներ չասես, այլ ասա այն ինչ որ Աստծո խոսքին համեմատ է, ինչ որ Աստծո կամքով է, ասա եւ մի լռի։ Ես ասում եմ, որ սատանան լինելու է պարտված, ես ասելու եմ, որ չարը լինելու է պարտված, որտեղ Տերն ասել, հալելույա։ Եթե հավատաս կտեսնես, եթե հավատաս եւ ասես կլինի, եւ ես ասում եմ, որ Հայաստանի երկիրը լինելու է ապահով Հիսուսի անունով։ Ես ասում եմ, որ մեր սահմանները լինելու են պաշտպանված։ Ես ասելու եմ, որ մեր բանակը լինելու է հաղթողի դիրքում Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, հալելույա, որտեղ ես հավատում եմ, որ Հիսուսն է Տերը, ես հավատում եմ, որ մենք նրա զավակներն ենք, ես հավատում եմ, որ մենք լույսի մեջ ենք, ես հավատում եմ, որ այն դժվար ճանապարհը, որ մենք այսօր անցնելու ենք, լինելու է խաղաղությամբ վերջացված։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտեք, մարմինը տկար է, բայց հոգին օժար է։ Այսօր շատ բաներ կան մեր շուրջը, որ կատարում են, մենք պետք է հոգով արվենք եւ ասենք Տիրոջ խոսքը, ես հրճակենք եւ հավատանք, հրճակենք եւ հավատանք սիրելիներս։ Չդադարես հավատալուց, չդադարես աղոթելուց, չդադարես վստահելուց, վստահիր Աստծուն եւ նա չի ուշանա։ Գիտես խոսքն ասում է սպասելով սպասեցի Տիրոջը, եւ նա չուշացավ, Աստված չի ուշանալու, նա արդեն եկել է, հալելույա, եւ մենք տեսնելու ենք այս ամենի վերջը։ Սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոթ կանելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք եւ կլինի ձեզ։ Գիտես մենք ամեն օր աղոթում ենք։ Եկեղեցին ամեն օր աղոթում է։ Մենք անդադար աղոթում ենք, որտեղ հավատում ենք, որ կլինի այն ինչ որ մենք խնդրում ենք։ Մենք հավատում ենք, որ մեր երկիրը ազատագրվելու է, որ մեր երկիրը լինելու է պաշտպանված, որ մեր երկիրը հաղթելու է, որ մեր երկիրը լինելու է քրիստոնյա ազգ, որ մեր երկրում բոլորը լինելու են աստվածապաշտ եւ աստվածավախ։ Մենք հավատում ենք, որ գալու է արդարությունը եւ արդարությունը հաղթելու է Հիսուսի անունով։ Ամեն ինչ որ աղոթ կանելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք եւ կլինի ձեզ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտեք սիրելիներս, երբ որ այստեղը Սուրբ Հոգին ցույց տվեց, ես հասկացա մի բան։ Հերիքա որ մենք թուլանանք, հերիքա որ մտածենք այն բաները, որոնք արժան չեն մեզ մտածելու, մենք պետք է մտածենք մեր հավատքը ներդնելու համար, մեր հավատքը ցույց տալու համար, մեր հավատքի պատասխանը ստանալու համար, անդադար աղոթելով, հալելույա, եւ հավատալով։ Եվ գիտեք շատ ժամանակ մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ, թե ինչպես է հավատքը գործում եւ թշնամին պարտվում։
Հավատքով պատերազմը հաղթելու, հավատքով պատերազմը հաղթելու են, հավատքով մեր երկիրը ապահով լինելու, հավատքով ամեն բան փոխվելու է Փառք Հիսուսին։ Դեպի բարին ու հաճելին ու կատարյալը։ Եվ այսօր շատ կարևոր է, որ մենք կարողանանք պահենք դա։ Եվ իմ ուղերձն այսօր սիրելիներս, որպեսզի դու պահես այն հավատքը, որ Աստված տվել է քեզ, այն հավատքի չափը։ Գիտես, անհավատներն են գալի Հիսուսին մոտ եւ ասում էին՝ «Տուր իմ բաժինը»։ Մենք բաժին ունենք Աստծո մոտ եւ ամեն մեկս խնդրելով մեր բաժինը, մեր բաժին հավատքը, մեր դնելով մենք կտեսնենք Աստծո խոսքի իրականացումը մեր կյանքերում, մեր հայրենիքում, մեր երկրում, մեր սահմաններում, մեր բանակում, հալելույա։ Ներդիր քո հավատքը։ Մի եղիր անտարբեր այս ժամանակի մեջ։ Եվ որ ժամանակ, որ կանգնեք աղոտ կանեք, ներեցեք, եթե մեկ իդեմ բան ունենաք, որպեսզի ձեր հայրն են, որ երկնքում է, ձեր հանցանքը թողե ձեզ, բայց եթե դուք չներեք, ձեր հայրն են, որ երկնքում է, ձեր հանցանքները չի ների ձեզ։ Գիտեք, սիրելիները, շատ կարևոր է, այսօր շատ կարևոր է Աստծո խոսքը պահելը, որ հավատքը սկսի գործել։ Եվ մենք պետք է ներող լինենք, մենք պետք է սիրող լինենք, մենք պետք է հավատքով լցված լինենք, որ կարողանանք սատանայի բոլոր հնարքների դեմ կանգնելով նրան պարտության մատնենք։ Եվ այս պատերազմն է սատանայի հնարքը, բոլոր պատերազմների հիմքում կանգնած է սատանան։ Նա ամեն հնարք գործածում է, որպեսզի մարդկանց կյանքերը խլի։ Նա ամեն բան անում է, որպեսզի մարդը չճանաչեն մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ շատ ցավալի է այսօր մեզ սրտերի համար։ Բայց ես հավատում եմ, որ մեր ազգը հաղթելու է, մեր երկիրը լինելու է ազատ, ամեն տեսակի թշնամական հարձակումներից եւ ամեն տեսակի դիվական ուժերից Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Փառք Հիսուսին։ Եվ ես շատ եմ խնդրում ձեզ, ով հիմա դիտում եմ մեզ, պահեք հավատքը։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ կարևոր է, կարևորություն է տալի Հիսուսը հավատքին։ Գիտես, առաջի խոսքը, որ նա ասեց իր աշակերտներին, հալելույա, հարությունից հետո, երբ որ նա հանդիպեց իր աշակերտներին, նա խոսքը ասում է, մի եղեք անհավատ, այլ եղեք հավատացյալ։ Երանի նրանց, ովքեր կհավատան։ Եվ այսօր շատ կարևոր է, որ մենք լինենք այն հավատացյալները, որոնց մասին խոսում է Հիսուսը։ Մենք հավատում ենք, որ մեր Տերը մեզ հետ է, եւ նա մեզ հետ է։ Հալելույա։ Գիտես, շատ կարևոր է այսօր, որ մենք տեսնենք Աստծո խոսքի զորությունը, Աստծո խոսքի ճշմարտությունը, որտեղ խոսքն ասում է Աստված մարդ չի, որ սուտ ասի, Աստված հավատարիմ է, Աստված հավատարիմ արդար եւ սուրբ է, եւ նրա խոսքը երկսարի սուր է, եւ Աստված այսօր խոսք ասում իր ժողովրդին հավատացեք, Աստծո հավատն ունեցեք եւ ասեք եւ կլինի։ Եվ այսօր իմ սրտի մեջ ամբողջությամբ այդ խոսքն է, որ Սուրբ Հոգին իմ հոգու շնչի մեջ խոսում է, Աստծո հավատն ունեցի եւ ասա, հալելույա, ասա, որ Հայաստանը փրկվելու է, ասա, որ Հայաստանը սրբվելու է, ասա, որ Հայաստանը ապագա ունի, ասա, որ Հայաստանի Տերը ես եմ, հալելույա։ Փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը։
Դիրեկցիաները սեսում եմ մի տեղ նորից կարդամ դա Եբրացիների թղթի 11-րդ գլխից, հալելույա։ Երեսուն երկու խոսքում ասում եմ, և էլ ինչ ասեմ, որ ժամանակս բավական չի, որ պատմեմ, հալելույա, և էլ ինչ ասեմ, որ ժամանակս բավական չի, որ պատմեմ, ինչի մասին, հավատքի մասին, թե ինչպես հավատքով ամեն բան մենք տեսանք, հալելույա, Գեդեոնի, Բարաքի, Սամսոնի, Եթարեի, Դավիթի, Սամվելի և ուրիշ մարգարեների համար, որ հավատքով թագավորությունների հաղթեցին, լսիր սիրելիս, հավատքով թագավորությունների հաղթեցին, Փառք Հիսուսին, հավատքով թագավորությունների հաղթեցին և այսօր մեր հավատքով կհաղթի մեր երկիրը, մեր բանակը Հիսուսի անունով։ Այն բոլոր թագավորությունները, ովքեր այսօր չարությամբ են լցված և նրանք դիվական ուժերի ներգործության տակ են, նրանք կպարտվեն Հիսուսի անունով մեր հավատքով, հալելույա։ Արդարություն գործեցին, լսեք սիրելիներս, հավատքով հաղթեցին, արդարություն գործեցին։ Չի կարա հաղթանակը գա առանց արդարության։ Դրա համար շատ կարևոր այսօր Աստծո ժողովրդի արդարությունը, հալելույա, արդար եղեք։ Խոստմունքներ ստացան, գիտեք մենք շատ, Աստծո ժողովուրդը շատ խոստմունքներ ունի Աստծուց։ Եվ այսօր ժամանակն է, ու ես հավատում եմ, որ այդ խոստմունքները, որ Աստված ունի իր ժողովրդի համար, նա կկատարի, որտեղ նա հավատարիմ Աստվածն է մեր։ Նրա խոստմունքներից մեկը նա է, որ օր հավատա չի ամանչի, օր հավատա ինձ չի ամանչի, օր հուսա ինձ չի հուսախաբվի։ Եվ մենք այսօր տեսնելու ենք, հալելույա, առուծների բերան խցկեցին, չար գազանների բերաները խցկեցին, այսօր թող այն չար գազանները, որոնք հարձակվել են մեր սահմանների վրա, թող նրանք լռեցվեն Հիսուսի անունով և նրանց բերանները փակվեն, նրանց բերանները ովքեր որ Հայաստանի դեմ են դուրս եկել, Հիսուսի անունով մենք քանդում ենք նրանց բոլոր ծրագրերը, հավատքով թագավորություններ կործանեցին, հավատքով պատերազմները հաղթեցին, հալելույա, կրակի զորություն անցրին, սրի բերանից պրծան, այս պատերազմից էլ ենք մենք պրծնելու, այս սրի բերանից մենք պրծնելու ենք, Աստված պրծացնելու է մեզ, Աստված փրկելու է մեր երկիրը, սրի բերանից պրծան, տկարությունից զորացան, պատերազմի մեջ զորավոր եղան, օտարների բանակները փախցրեցին, Փառք Հիսուսին։ Գիտեք, ես լցված եմ Աստծո օգով։ Այնքան ուրախություն եկավ իմ մեջ, այս ցավի մեջ, որ ես տեսամ, որ այսօր մենք հավատացյալներս կարող ենք փոխել իրավիճակ։ Եթե հավատանք, արդարություն գործենք, եթե պահենք այն դիրքը, որ Աստված այսօր մեզ տվել է, եկեղեցին չի կանգնել, չի կանգնում և չի կանգնելու երբեք, որտեղ եկեղեցին Աստծունն է։ Հալելույա։ Կանայք իրենց մեռելներին ընդունեցին հարությունից, ուրիշները խիստ չարչարվեցան ազատությունը չընդունելով, որ լավագույն հարության հասնեն,
ծեծերի կապանքների բանտի փորձ առան, քարկոծրեցան, սվոցրեցան, փորձակի մեջ ընկան, սրով սպանված մեռան, ոչխարի մորթերով և ածի կաշներով ման եկան, կարոտություն քաշելով նեղված, չարչարված, որ աշխարհը նրանց արժան չէ, անապատներում մոլորվեցան սարում և այրերում և երկրի խորոշներում, և սրանք ամենահավատով վկայություն առան, բայց խոստմունքը չընդունեցին, որտեղ Աստված մեզ համար, կարաս ասես մեզ համար, Աստված մեզ համար ավելի լավ բան նախապատրաստեց, որ նրանք առանց մեզ չկատարվեն, և մենք տեսնելու ենք հավատքի պատասխանը։ Ես ձեզ ասում եմ, սիրելիներս, մենք տեսնելու ենք հավատքի պատասխանը, մենք տեսնելու ենք մեր աղոթքների պատասխանը, չի ուշանա Աստված։ Եվ ես խնդրում եմ ձեզ, հավատքի քայլ անենք, արեք բոլորս միասին հավատանք և վստահենք մեր Աստծուն, ծանր է, ցավալի է, շատ ցավալի է, մեր սրտերը լացում են, բայց նաև հույս կա, երբեք հույսը չի մահանալու։ Ես քեզ ասում եմ, հավատացյալ մարդու հույսը երբեք չի մահանալու։ Դրա համար այսօր շատ կարևոր է, որ ոչ թե մենք նայենք այն բոլոր ասեկոսներին, այլ նայենք մեր Աստծուն, այլ նայենք և մեր հայացքը ուղղենք դեպի նրան հավատքի զորագլխին, որ հավատքով, ես նորից եմ ասում սիրելիս, Աստծո հավատքով թշնամու բոլոր բանակները լինեն պարտված Հիսուսի զորավոր անունով։ Հալելույա։ Դրա համար ես քեզ կոչ եմ անում, մի դադարիր աղոթելուց, մի դադարիր արդարություն անելուց, մի դադարիր Աստծո խոսքը պահելուց։ Եվ այսօր, սիրելիներս, օրն է, որպեսզի մենք կարողանանք կանգնել և Աստծուն փառք տալ։ Կանգնել և մենք ասել, Հիսուս, դու ես մեր Տերը։ Կանգնել և ասել, հաղթանակը մերն է լինելու։ Մենք հավատում ենք և դրա համար էլ ասում ենք։ Եվ խոսքն ասում, որ Աստծո հավատն ունեցեք, ասեք և կլինի ձեզ։ Սիրելիս, Աստված հավատք է տվել մեզ, և մենք հավատացել ենք նրան, մենք հավատում ենք նրան, որ ստեղծեց երկինքն ու երկիրը, նրան, որ ոչ մի բան չխնայեց, իր միածին որդուն էլ չխնայեց, այդ տվեց, որպեսզի մենք այսօր տեսնենք մեր երկրի փառապանց հաղթանակը, մեր երկրի քրիստոնյա լինելը, մեր երկրի հավատքը, բոլոր ժողովուրդը միասին թող ասեն, հալելույա Տեր, փառքը և պատիվը քեզ, երկինք և երկիր ստեղծող Արարիչ այն, որտեղ դու ամենակարող Աստվածն ես, և դու խոստմունք ունես քեզ հավատացող ժողովրդին, քեզանից վախեցող ժողովրդին և քեզ հետևից գնացող ժողովրդի համար, հալելույա, թշնամին պարտվելու է, ես հավատում եմ սիրելիներս, որտեղ Աստծո զորությունն է գալու մեր բանակի վրա, և մեր բանակը լցվելու է Աստծո հոգով, և բանակը լինելու է արդարությամբ դուրս եկած այս պատերազմից, հալելույա, հաղթանակ։ Ես խնդրում եմ հռչակի հիմա իմ հետ և ասա, Սատանա, դու պարտվելու ես, որտեղ ես հավատում եմ նրան, ով քեզ պարտությանը մատնե, և նրա անունն է Հիսուս Քրիստոս, հալելույա։ Երրորդ նված սիրելիս, հավատա, Տերը մոտ է, նա մեզ հետ է, և մենք հաղթելու ենք Հիսուսի զորավոր անունով,
Hallelujah. Մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր, և ներիր մեր մեղքերը, ինչպես մենք ենք ներում մեզ դեմ մեղք գործողներին, և մի տանի մեզ փորձության, այլ ազատիր մեզ չարից, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը և փառքը, հավիտյանս հավիտենից ամեն։